Հարցրենք, թե ինչպես ճիշտ ընտրել մասնագիտություն։ Հայկական հարթակներում, հայերեն հարթակներում շատ քիչ են այդ մասին տեղեկությունները կամ ուղեցույցները, որոնցով մարդիկ կարողանան կողմնորոշվել, իսկ ռուսերեն և անգլերենում շատ-շատ են նման տարբերակները, այդ պատճառով ես որոշեցի ձեզ մի փոքր ուղղություն ցույց տալ, հիմնվելով մի փոքր ին փորձի վրա, թե ինչ գնացինք։ Ոմանք ծնված օրվանից գիտեն, թե ինչ մասնագետ են դառնալու։ Ու ես շատերին գիտեմ, որ փոքր վաղվանից որոշել են, այդ գծով շարունակել են, մինչև իրենց կյանքի ավարտը։ Բայց կան մարդիկ, որոնք շատ դժվար են կողմնորոշվում, ինչպես որ ես, դրանք հիմնականում այն մարդիկ են լինում, ովքեր չգիտեն ինչ են ուզում կյանքից, կամ իրենց ինչ կերպարում են տեսնում, կամ էլ այն մարդիկ են, ովքեր ունեն տարբեր հմտություններ, տարբեր ճյուղերում, տարբեր վայրերում, օրինակ, և արեստից են լավ, և սովորել են սիրում, ու իրանց համար շատ դժվար է լինում ընտրել այդ երկու ուղությունների մեջ, ինչպես որ ինձ մոտ։ Այսքան մարդկանց այնպիսի խոմ, որ նույնիսկ ձեր տարիքում դեռ չեն գտել իրենց սրտի մասնագիտությունը։ Մենք դեռ փոքր տարիքից որոշում ենք, թե ինչ մասնագետ ենք դառնալու, ու մեծանալով մենք փոխվում ենք, մեր ցանկություններն են փոխվում, այդ նույն կերպով էլ ես, եթե մի քանի տարի առաջ ընտրություն կատարեի, ապա դա մեծ սխալ էր լինելու, ես կրկին փոխելու էի։ Շատ չխոսեմ այս մասին, եկեք անցնենք, թե ինչ հիմնական կետեր եմ ես առանձնացրել մասնագիտություն ընտրելու հարցում։ Առաջինը տարբեր մասնագիտություններին վերաբերող ստարտափների, դասընթացների, բաց դռների ինչ-որ այդպիսի դասընթացների մասնակցելն է, և օրինակ վերեմ այսպես, օրինակ շատ բժշկական կենտրոններ ունենում են բաց դռների օր, որտեղ և ներկայացնում են իրենց, և բժշկական աշխատանքը, և նմանատիպ բաներ, և հաստատ ձեր այցելած վայրերից ինչ-որ մեկում, այդ ընթացքում դուք ձեզ կզգաք լիարժեք ու կհասկանաք, որ ուզում եք հենց այդ աշխատանքով զբաղվել։ Երկրորդ քայլը, որ առանձնացրել եմ, շատ տարածված է, բայց էլի չկան հայերեն տարբերակներ կամ շատ քիչ են, դա մասնագիտական թեստերն են։ Չնայած դրանք շատ քիչ արդյունք են տալիս, ես ձեզ դա խորհուրդ կտամ անել այն ժամանակ, երբ որ արդեն ունեք կողմնորոշված ինչ-որ մասնագիտություններ, ու մի հատ նորից ամփոփելու հասկանալու համար խորհուրդ կտամ անցնեք այդ թեստերը։ Եվ վերջին մեթոդը, որ ոչ մի կերպ չեք կարողանում ձեզ գտնել ինչ-որ միտեղ, բայց անպայման ուզում եք սովորել, դա դպրոցական առարկաներից ձեր սիրելիները առանձնացնելն է։ Առանձնացնում եք ձեր սիրելի առարկաները, օրինակ դուք սիրում եք մաթեմատիկան և ֆիզիկան, և ըստ դրա համալսարաններում փնտրում եք ֆակուլտետներ, ընտրելով ձեզ ավելի հարմարը։ Այսքան անելուց հետո դուք կունենաք ընտրած կամ մեկ կամ մի քանի մասնագիտություններ։ Ինչ ենք անում այս դեպքում։ Փնտրում ենք տվյալ մասնագիտությունների մասին ամբողջ ինֆորմացիան։ Օրինակ ընտրել եք 3 մասնագիտություն, 3-ի մասին փնտրում եք, ուսումնասիրում եք, ու ձեզ պատկերացնում եք այդ մասնագիտության մեջ աշխատելիս կամ սովորելիս, ու փորձում եք հասկանալ ձեզ ինչպես են զգում այս ամեն ինչը առնում է մտավոր կերպով, այսինքն մտածելով տեղափոխվում եք այդ մասնագիտություն։ Դրանից հետո, եթե ձեզ զգում եք, որ հա, դուր է գալիս, ձերն է, այ նորից փնտրում եք դասընթացներ ու նորից մասնակցում եք, արդեն քանի որ դուք գիտեք ինչ եք ընտրում, գիտեք նաև ինչ եք փնտրում, ու գնում եք նորից բաց դռների, նորից դասընթացների, ստարտափների, ու դրանից հետո հաստատ կհասկանաք այդ մասնագիտությունը։ Եվ նաև ձեր շրջապատում հաստատ կլինեն նմանատիպ մասնագետներ, դուք կարող եք խոսել նրանց հետ, զրուցել տարբեր հարցերը, բայց երբեք նրա սեփական փորձը չընդունեք ձեզ համար ճանապարհի գիծ։ Եվ ամենակարևորը, սա երևի պետք է դեռ սկզբում ասեի, որ չլսեք ոչ մեկին, այսինքն երբ որ ձեզ ուզում են դնել կոնկրետ ինչ-որ մասնագիտության ուղղությամբ, չէ, դուք կանեք այնպես, ինչպես որ դուք եք ուզում, ինչպես ձեզ լավ եք զգում, որ մասնագիտության մեջ, որ ձեզ լավ եք զգում, որովհետև երբեմն մեր ծնողները փորձում են մեզ դնել այն ուղղության վրա, որը իրենց մոտ չի ստացվել կամ կցանկանային, որ իրենք մեր տարիքում այդ ուղղությամբ գնային ու այդ մասնագիտությունը սովորեին։ Ինչու եմ ասում դուք ձեզ լսեք, որովհետև ձեզնից լավ ոչ մեկ չգիտի, թե դուք ինչ եք ուզում և ինչ մասնագիտությունը ձեզ հարմար։ Անգամ եթե ասում են, որ այս մասնագիտությունը ձեզ սազում է և այլն, դուք պետքա ձեզ զգաք լիարժեք այդ մասնագիտության մեջ, ու սենց ինչ-որ զգացողություն զգաք, որ հաճույք եք ստանում այդ ամեն ինչից։
Եթե դա չկա, միևնույն է ձեզ մոտ ոչինչ չի ստացվելու։ Հետագայում չստացված, ստացված, անհաջող կամ հաջողված կարիերայում, կարիերայի պատասխանատուն լինեք միայն դուք եւ դուք, այլ ոչ թե ասեք նրան ասեցի այսպես եղավ, նրան ասեցի չստացվեց եւ այլն։ Եվ իհարկե կցանկանամ կոտրել մի քանի կարծրատիպեր։ Երբ որ մարդիկ նշում են հստակ մասնագիտություն ու ասում են, գիտես, ստեղ հողը լավ է, լավ աշխատավարձ են տալիս, կարես գնաս, արխային սովորես, աշխատես, այսպես կապրես, ես եմ կարծրատիպն, որ ես սխալ եմ համարում, որովհետև ուսումնասիրելով մարդկանց ու մասնագիտությունները, ես հասկացա, որ լավ մասնագիտություն չկա, այլ կան լավ մասնագետներ իրենց ոլորտում, ու եթե դու սիրով, հաճույքով ես անում քո աշխատանքը, դու հաստատ կարես այսպես ապրես ու լավ գումար աշխատես, որտեղ երբ որ դու սեր ես ներդրում այդ ամեն ինչի մեջ, հաճույք արդեն աշխատանքին ես ներդնում, ու դրանից հետո ուզած չէ չուզած, այսպես ասած, գումարի միջոցով քո ներդրածը քեզ հետավերադառնում։ Եվ ես կարծա տիպը, որ ասում են համասարանից հետո միևնույն է, դու աշխատելու ես լրիվ ուրիշ աշխատանքով, ուրիշ ոլորտում, եւ քեզ դիպլոմդ պետք չի գալու։ Եթե դուք սիրել ես ընտրեք այնպիսի մասնագիտություն, որը ձեր սրտին է, այսինքն դուք հենց սիրում եք այդ մասնագիտությունը, դուք անպայման կաշխատեք այդ մասնագիտությունը։ Այդ ամեն ինչը բխում է նրանից, որ մեծ մասը ուղղակի գնում են համալսարան, ուղղակի սովորեն, ուղղակի դիպլոմ ունենան ու վերջ, այսքան է իրենց նպատակը։ Դրա համար իրանք չեն կարողանում այդ նույն մասնագիտությամբ աշխատել, այսինքն շատ մարդիկ, ովքեր ուզում են բժիշկ դառնալ, գնում են եւ ուրիշ ֆակուլտետ են ընտրում, լրիվ տարբերվող, ու հետո ավարտում են, լրիվ ուրիշ ոլորտում են աշխատում։ Դե բնական է, որ եթե դու չես ուզել այդ մասնագիտությունը, հաստատ այդ ոլորտով չես աշխատելու։ Իսկ այն մարդիկ, ովքեր գիտակցված, գիտեն ուր են գնում, ինչ մասնագետ են ուզում դառնալ, գիտեն, որ գնում են սովորելու, մասնագիտանալու տվյալ մասնագիտության մեջ, ապա նրանք 100% գտնում են իրենց հարմար աշխատանք։ Իսկ եթե չեն գտնում, իրենք իրենց սեփական են ստեղծում իրենց սիրած մասնագիտությամբ եւ ոլորտով։ Եվ մի բանի կուզեի անդրադառնալ, երբ որ մեզ մոտ գալիս է դպրոց ավարտելու շրջանը, արդեն շատերս գիտենք, որ պետք է կողմնորոշվենք, անպայման մասնագիտություն ընտրենք ու դպրոցից հետո ինչ որ միտեղ միանգամից մեր ուսումը շարունակենք, բայց կա նաեւ մարդկանց մի այսպիսի տեսակ, որոնք չեն հասկանում, չեն գիտակցում դեռ ով են իրենք ու ինչ են ուզում կյանքից եւ ինչպես են իրենց տեսնում ապագայում։ Տվյալ մարդկանց կցանկանայի այսպիսի մի փոքր խորհուրդ, որ պետք չէ շտապել, պետք չէ հենց անմիջապես դպրոցից հետո ընդունվել ինչ-որ միտեղ սովորելու, ձեզ պետք կգա թեկուզ մի տարի, 6 ամիս, 2 տարի փնտրեք, գտեք, ձեզ ուրիշ տեղերում փորձեք, այդ մի տարին օգտագործեք հասկանալու համար, թե դուք ով եք եւ ինչ եք ուզում, որովհետեւ հիմնականում մարդիկ չեն կարողանում կողնորշվել ինչ մասնագիտություն են ուզում, այն պատճառով, երբ որ իրենք չգիտեն ով են եւ ինչ են ուզում այս կյանքից։ Դրա համար պետք չի շտապել, կարող եք հանգիստ ուրիշ ոլորտներում ձեզ փորձել, աշխատել, փնտրել, որովհետև կհասցնեք սովորել։ Կարևորը սովորեք սիրով ու ձեր սիրելի մասնագիտությունը։ Դե ինչ, ուսում եմ ձեզ դուր եկավ, օգտակար եղա։ Կոնկրետ ես շատ կցանկանայի, որ այսքան ինչ-որ մեկը ինձ ասել մի տարի առաջ իմ մասնագիտության կողմնորոշվելու հարցում, որտեղ ես շատ դժվար եի կողմնորոշվում մի քանի շատ իրալիս տարբեր մասնագիտություններ, ու իմ փորձը ինձ համար խթան հանդիսացա, որպեսզի ես այն փոխանցեմ ձեզ, որպեսզի դուք կարողանաք կողմնորոշվել եւ ճիշտ ընտրություն անել չխաղալ ձեր ճակատագրի հետ ու հետո չփոշմանել ոչ մի բանի համար։ Եթե հարցեր ունեք, կարող եք գրել կոմենտարներում, ես անպայման կպատասխանեմ։ Այսօրվա համար այսքանը։ Ստեսեցի ու